Խնջույքներ նաղմը կոտու գունե հրավառությամբ եզրափակելը մեր առօրյայի անբաժանելի մասն է։ Օրենքը չի արգելում հրավառություն իրականացնել, բայց արգելում է այն իրականացնել գիշերային ժամերին, երբ անհրաժեշտ է խստագույնը սպահպանել լռության կանոնները։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ հոդվածը ի թիվս լռության պահպանմանը վերաբերող մի շարք կանոնների սահմանում է, որ գիշերային ժամանակ ժամը 23-ից 7-ը հրագործական արտադրատեսակներ օգտագործելը բացառությամբ օրենսդրությամբ նախատեսված դեպքերի առաջացնում է տուգանքի նշանակում 100 000 դրամի չափով։ Վարչական տույժի նշանակման օրվանից հետո 1 տարվա ընթացքում կրկին կատարելն առաջացնում է տուգանքի նշանակում այս դեպքում արդեն 200 000 դրամի չափով։ Եթե հրավառությունն իրականացվում է հանրային սննդի օբյեկտների, հյուրանոցա-ռեստորանային, համալիրների, ժամանցի եւ զվարճանքի վայրերի տնօրինության կողմից, ապա զանցանքն առաջացնում է տուգանքի նշանակում 300 000 դրամի չափով։ Վարչական տույժի նշանակման օրվանից հետո 1 տարվա ընթացքում կրկին կատարելն առաջացնում է տուգանքի նշանակում այս դեպքում 1 միլիոն դրամի չափով։ Ոստիկանությունը լուրջ միջոցներ է ձեռնարկում հրավառությունները կանխելու ուղղությամբ։ Բնակչության շրջանում բացատրական աշխատանքից միջև հյուրանոցա-ռեստորանային համալիրների տնօրինության հետ հանդիպումներ ու զրույցներ։ Համոզման մեթոդն ինչ խոսք արդյունք տալիս է, բայց լռության կանոնների խախտումներ այնուամենայնիվ արձանագրվում են եւ ոստիկանությունն անցնում է կոշտ վարչարարության, չթույլատրվող ժամի հրավառություն իրականացրած անձանց ու տնտեսվարող սուբյեկտներին վարչական պատասխանատվության ենթարկելով։ Հերթական դեպքն արձանագրվեց հունիսի 20-ի կեսգիշերին Աջափնյակում Պարեկով ոստիկանները մարզահամերգային համալիրի աստիճանահարթակի մոտից հրավառություն կատարելու համար ոստիկանության մասշտոցի բաժին են հրավիրել Երևանում բնակվող 33-ամյա մի տղամարդու։ Հրավառություն իրականացնելու փաստով նրա նկատմամբ կազմվել է արձանագրություն։ Հրավառություն իրականացրած անձին հայտնաբերելու համար անհրաժեշտ է օպերատիվ գործել։ Բնակիչներին հորդորում ենք, որ գիշերային ժամերին հրավառության ականատես լինելու դեպքում անմիջապես զանգահարել ոստիկանություն։ Ոստիկանության ծառայողներն արագ կարձագանքեն, ինչը հնարավորություն կտա իրավախախտին հայտնաբերելու պատասխանատվության ենթարկել։ Հարգելի քաղաքացիներ, պահանջում ենք գիշերային ժամերին չիրականացնել հրավառություն։ Ինչն անհանգստություն է պատճառում, նույնիսկ վտանգավոր է հարևանությամբ բնակվող տարեցների եւ փոքրիկների համար։ Բոլոր օրինախախտները ենթարկվելու են պատասխանատվության։